Քաղաքական դաշտի այդ նորելուկ հրաշամանուկներին բացատրեք, որ անգրագիտության պատճառով վտանգավոր հայտարարություններ չանեն։ Հայերիս եւ մահմեդականների միջեւ թշնամանք չի եղել եւ չկա։ Գոնե պատմություն կարդացեք։ Անգամ Թուրքիայում, որտեղ հայերս ենթարկվել ենք ցեղասպանության, կա հայկական համայնք։ Միայն Ստամբուլում 47 հայկական եկեղեցի կա, ավելի շատ նույնիսկ, քան Երևանում։ Թուրքիայում է գտնվում Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունը, որը գործում է 1461 թվականից։ Իրանում Նոր Ջուղան ստեղծվել է 1605 թվականին, պետության հովանավորությամբ։ Լիբանանում, Սիրիայում, Իրաքում, Պարսից ծոցի երկրներում հայերս շարունակում ենք համերաշխ ապրել մահմեդական մեծամասնության կողքին։ Արցախյան հակամարտությունը երբեք կրոնական չի եղել, այն ինքնորոշման եւ ֆիզիկական անվտանգության մասին հակամարտություն է եղել։ Հայը չունի եւ չի ունեցել կրոնական թշնամի։ Խնդիրը եղել եւ մնում է քաղաքական ու իրավական, ժողովրդի ազատ կամքի, արժանապատիվ խաղաղության եւ անվտանգ կյանքի իրավունքի մասին։